Հայաստան կժամանի Չեռնոգորիայի արտաքին եւ եվրոպական գործերի փոխվարչապետը։ Հունգարիայի արտգործնախարար Պետեր Սիարտոն կժամանի Հայաստան։ Արմեն Գրիգորյանը չի մասնակցի Մոսկվայում կայանալիք անվտանգության հարցերով միջազգային հանդիպմանը։ Խաղաղության խաչմերուկն իրագործելու համար պետք է Հայաստանի ու Ադրբեջանի միջև ստորագրվի խաղաղության պայմանագիր՝ Լավրով։ Ֆիդանը Ռուսաստանում մայիսի 26-ից 27-ը Պուտինի եւ Լավրովի հետ կքննարկի տարածաշրջանային հարցեր։ Ուկրաինան աշխատում է Զելենսկի-Պուտին հանդիպման ուղղությամբ՝ Սիբիա։ Ռուսաստանն ու Ուկրաինան 307-307-ի դիմաց սկզբունքով գերիներ են փոխանակել՝ Ռուսաստանի պաշտպանության նախարարություն։ Զելենսկին հաստատել է տեղեկությունը, որ ռուսական կողմը վերադարձրել է 307 մարդու։ Ուկրաինան եւ Միացյալ Նահանգները պաշտոնապես գրանցել են վերակառուցման հիմնադրամը։ Վաշինգտոնը 180 օրով դադարեցրել է Սիրիայի դեմ պատժամիջոցները՝ Ռուբիո։ Էրդողանը եւ Սիրիայի նախագահը քննարկել են երկկողմ հարաբերությունները եւ տարածաշրջանային հարցերը։